Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Մեկը գոռում է, բժիշկ, բժիշկ, հիվանդի պուլսը գնում է, ասում է, հոպ, ապեր, առաջինի ես եմ ասել, բոթազների իմնա. Արա մի հատ չավարձի երեխա կորում է, ոպշեմ, անցորդներից մեկին տենում ասում է, ջաջա, կարող եմ մի հատ կնիկ տեսուկ ելնես, որ առանց ինձ եթում էր. Մեկ է երեխայ է ունենում, ոպշեմ, էտ նորածին երեխու հետ գալիս է մորտուն, նստած են ես երեխին հալացում է, բան ես աղջիկը մոր ասում է, մամ ես երեխին խի անընթաց սենց ղժում լացում, ասում է, դե երևի տեղա ցավում բալես, ասում է, հաբեց սրա ամեն ինչը թազա է, խի պտի ցավա որ. Ոշմ, հավաքված են լում սեղանի մոտ բան, մեկը հլում է, ոշմ, հոր մասին բանաստեղծություն արտասանի, սկսում է, հողից ծնված, հողով ծնված, ես չավարձի Վալոդե Կողինին ասում է, դյա դու կիմանաս էտի կարտոլի մասինը? Արես հայը, ոշմ, Մոսկվայում էդ վիսոտնի շենքերին է նայում, մեկը միատ ռուս գալի ասում է, վիսակո, դա, մեկը ասում է, յասակո, ա Վիկտոր. Երկու ունգեր իրար հետ խոսում են, ես մեկն ասում է, ապե, որ դե ընդում վար, ասում է, անասնա բուժական, ասում է, բա դու, ասում է, ես է բժշկական, ասում է, դե լավա, լավա, այսա, որ ավարտենք, պրծնենք, իրար գբուժենք. Որ ես գժանոցի շեֆը գալի տենում է, ես գժերը սաղթարվրում են ոպշում, որ ասում է, ինչ եք անում, ասում է, ադի բուդի ենք խաղում, ասում է, բա դուք ես կայնաս տեղըտ մնացի, ասում է, ես կպել եմ ժարովնիկին. Սաբարանցի նորոն գնում է անգերոշ թաղմանը, Մերնովի աղբորը տենում է ցավակցում է, հարցնում ասում է, բա ինչից մեռավ, ասում է, դե աղբեր, ինֆարկտը խփեց, ասում է, դու էլ ատենց ապուշի նման կայն է նայում էր? Նետ օլիգարխ գնում է ատամնաբուժարան, դերանը բացում է, սա ատամնաբուժը շշկրվում է, ատամները նայում է սխ պլատինից ու ոսկուց ատամներ, ադամանդի քարերով, չգիտեմ ինչով, ասում է, կներեք, բա ինչ բողոք ունեք, ինչը պիտի բուժենք, ասում է, ծավը տանեմ, բողոք չկա, բուժել պետ չի, դու մենակ մեծ սիգնալիզացիա քաշի վրեն. Արա ոնց ալնում ես աբարանցի նորոն ծովի մեջ տեղը խեղտվելուց ալնում, վերջը, մետ կատյարը գալի կայնում, ասում է, արի ոպշմ օգնեմ, չխեղտվես, ասում է, չէ, ծավը տանեմ, գնա, ես հավատացյալ եմ, ասում է, աստված ինձ կփրկի, քշում եթում է ոպշմ, մետ եկամեց նավա գալի, կայնում է, այ ընկեր, արա, խեղտվես, արի փրկենք, մա չէ, ես հավատացյալ եմ, աստված ինձ կփրկի, գնացեք, ոպշմ, աբրեք, ես հլա գնում, արա, միատ վադալազա գալի ջրի տակից հլում, ասում արա ցավը տանեմ, կպի ինձի հանեմ քեզի ափը, ոպշմ, խեղտվես, ասում է, չէ, ընկեր, չեմ խեղտվի, աստված ինձ կփրկի, խեղտվում է, ոպշմ, մեռնում է, եթում ես դրախտ աստումոտ, ասում աստված ջան, բախի կյանքս չփրկեցիր, ասում տուայ համբալ, կատյարը ղրգիմ չնստար, նավը ղրգիմ չնստար, վադալազի ղրգիմ չուզիր. Ասում երկու ախտեցի մեկել ես աբարանցի նորոն որոշում են միատ ֆիրմա բացեն, անունը դնում են Corporation. Արա ասում է, չեմ հասկանում են մարդկանց, ովքեր պարկում են ու միանգամից քնում են, արա չեմ ջոգում, դուք նատուրի ֆանտազիա չունեք? Ատես միատ դրա հակառակն եկա, ասում ես զարմանում եմ են մարդկանց վրա, ովքեր առավոտ շուտ արթնանում են ու 5 րոպեվա մեջ համ հասցնում են լվացվեն, համ ատամները լվանան, համ տուալետ մտնեն հլլեն, ասում է, ինձ մենակ մի 20 րոպե պետքա, որ ես հասկանամ ով եմ ես. Գալուս Ծակյանն ասել է, ես եղել եմ, եղում եմ ու կերեմ. Գալուս Ծակյանն ասում է, մենք դասարանում 20 ենք, 10 տղա, 10 աղջիկ ու ես. Հոպարի գլուխը Մոզիլայա. Արա հոպար, լավ, նյուժելի դու էդ եկքը ծակը չտեսար. Էլեկտրական իրերի վերանորոգում, նորոգում ենք ցանկացած իր, դռան զանգը չի աշխատում, խնդրում ենք դուրը թակել. Ես մոծակի իրա ձախին հարցնում, ասում է, հը, բալես, առաջի թռիշքդ ո՞նց անցավ, ասում է, շատ լավ, շատ լավ, ասում է, ցած ինչքան մարդ կար սաղ ծապ էին տալի. Ու
վերջում միած սենց բան, որ հալալն ու հարամը հանդիպում են իրար։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։